Ողջույն, ձեզ հետ Աննան է եւ խոհանոց.am-ի եթերում այսօր պատրաստելու ենք բուրգեր։ Պատրաստելու ենք հավի բուրգեր։ Հիմա շատ արագ թվարկեն բաղադրիչները, որովհետեւ պատրաստման եղանակը շատ հեշտ է եւ ինքը բուրգերը պատրաստելը շատ քիչ ժամանակ է պահանջում, այնպես որ հենց հիմա կներկայացնեմ բաղադրիչները, բայց մինչ բաղադրիչներին անցնելը կարող եք բաժանորդագրվել խոհանոց.am մեր YouTube-յան ալիքին։ Սեղմեք զանգակը, որպեսզի տեղեկացված լինեք մեր նոր տեսանյութերի մասին, լայքեք մեր տեսանյութերը, ինչպես նաև կարող եք հետևել մեզ մեր Facebook-յան էջում և Instagram-ում։ Իսկ հիմա ներկայացնում եմ բաղադրիչները։ Եվ այսպես, հավի բուրգեր պատրաստելու համար մեզ հարկավոր է հավի միս։ Այստեղ ես օգտագործում եմ 300 գրամ հավի կրծքամիս և 300 գրամ հավի բդի միս, որը արդեն ոսկորահան արած է։ Ուրեմն 300 գրամ և 300 գրամ։ Օգտագործում եմ մարոլ, լոլիկ է մեզ հարկավոր, մի քիչ սոխ է հարկավոր, շատ քիչ, 50-ից 70 գրամ, 2 փոքր պճեղ սխտոր, կօգտագործենք մարինացված վարունգ, չիզբուրգերի կամ բուրգերի պանիր է մեզ հարկավոր, սոուսի համար օգտագործելու են կետչուպ, մայոնեզ, համեմունքներից կարմիր պղպեղ, սև պղպեղ, աղ, բուսայուղ է մեզ հարկավոր և իհարկե հարկավոր է մեզ բուրգերի հաց։ Եվ այսպես սկսենք խճողակից։ Խճողակ պատրաստելու համար ահալու եմ, ուրեմն, հավի միսը, սոխը, այսպես, եւ 1 պճեղ սխտոր։ Եվ մնացած մյուս բաղադրիչները, որոնք դրված են իմ սեղանի վրա, սա իմ սիրելի տարբերակն է, իմ սիրած տարբերակն է բուրգերի։ Ինչ վերաբերվում է սոուսին, կարող եք օգտագործել ցանկացած սոուս, կարող եք օգտագործել միայն կետչուպ, կարող եք օգտագործել միայն մայոնեզ, կարող եք բանրային սոուս օգտագործել։ Մի խոսքով տարբերակները շատ-շատ են եւ ըստ ցանկության են, եւ նույնն էլ վերաբերվում է լոլիկին, կարող եք սոխ ավելացնել, կարող եք օգտագործել տապակած բեկոն, կարող եք օգտագործել միայն լոլիկ, միայն մարինացված վարունգ, սա էլ ըստ նախասիրության։ Հիմա ես կմիացնեմ մսաղացը, կաղամ հավի կրծքամի, հավի միսը, սոխը, սխտորը և կշարունակեմ։ Ահա, հավի միսը արդեն աղացի, հիմա համեմունքներից օգտագործում եմ աղ, 1 թեյ գդալ աղ եմ ավելացնում, ավելացնում եմ ըստ ճաշակի սև պղպեղ, կարմիր պղպեղ և հիմա ձեռքերով խառնում եմ, տրորում եմ։ Եվ որպիսի մասան կպչուն լինի, որովհետև տեսակ, ձու չենք ավելացնում, հաց չենք ավելացնում, ոչ մի ավելորդ բան չենք ավելացնում, որովհետև վերջի վերջո սա կոտլետ չէ, սա բուրգեր է, ահա, հա, չմոռանամ, որ մի քիչ էլ ձետ պետք է ավելացնենք, 1 ճաշի գդալի չափով, որպիսի լավ փափուկ լինեն բուրգերները, ահա, այ հիմա վերցնում եմ այս զանգվածը և 2 անգամ այսպես հարվածում եմ, շատ պետք չէ, որ շատ չոր չլինի, հիմա բաժանում եմ այսպես 4 մասի, այսքան մսից ես կպատրաստեմ 4 հատ բուրգեր, ահա, հիմա արդեն պետք է բուրգերները, այսպես ասեմ բուրգերների կոտլետները ձևավորեմ, վերցնում եմ յուղաթուղթ, վրան մի քիչ ձեթ եմ լցնում, այսպես ձեռքերով հենց տարածում եմ, և սկսում եմ բուրգերի կոտլետները ձևավորել, և ասեմ ինչու եմ յուղաթղթի վրա հիմա պատրաստի կոտլետները շարելու, որ հետո հետագայում հեշտ լինի վերցնել, և մեծ կոտլետներ եմ ձևավորում, եթե միջին չափի հացեր լինեին, 5 հատ կստացվեր, իսկ եթե ավելի փոքր, 6 հատ, իսկ փոքրից փոքր 8 հատ դուրս կգա։ Հիմա կոտլետը ձևավորելուց հետո վերցնում եմ դանակ, և սկսում եմ այսպես գեղեցիկ ձև տալ, սովորաբար սա, երբ որ մենք ռեստորաններում պատրաստում ենք բուրգեր, մենք ունենք ֆորմաներ, կլոր ֆորմաներ,
Իսկ եթե տան պայմաններում եք պատրաստում եւ այդ ֆորման չունեք, այսպես տեսեք գեղեցիկ ձև ենք տալիս։ Տեսեք ինչ գեղեցիկ է այս եզրերը հավասար։ Եվ այսպես 4 հատ կոտլետ կձևավորեմ եւ կշարունակեմ։ Ահա, կոտլետները արդեն պատրաստ են։ Հիմա այս կոտլետները դնում եմ սառցե խցիկի մեջ եւ պետք է սառեցնեմ 10 րոպե, 10-ից 15 րոպե։ Իսկ այդ ընթացքում ես կնախապատրաստեմ մյուս բաղադրիչները, այսինքն կպատրաստեմ սոուսը, կկտրատեմ մարոլը, նույն ինքը հազարը, լոլիկը, վարունգը եւ վերջ եւ կսկսենք արդեն տապակել եւ մեր բուրգերները հավաքել։ Եվ այսպես ուրեմն հացը բաժանում եմ երկու հավասար մասի եւ անպայման այս փափուկ մասերը պետք է չորացնեմ, որովհետեւ երբ որ այսպես ենք օգտագործում եւ քսում ենք միանգամից սոուսը, հետո շատ է փափկում եւ հեչ համեղ չի լինում, դրա համար ցանկալի է որ հացը մի քիչ չորացնեք այս կողմից, այդպես շատ համեղ է լինում եւ շատ չի փափկում հացը։ Ահա, հացը պատրաստ է։ Հիմա կտրատում եմ մարոլը։ Երևի սովորաբար, երևի չէ սովորաբար, երբ որ ինչ-որ մի տեղից գնում եք բուրգեր, տեսնում եք, որ ձևավոր մարոլով են պատրաստում, դա զուտ գեղեցկության համար է, ասեմ, որովհետև համային առումով այս մարոլը սովորական ավելի համեղ է։ Եվ հիմա ասեմ, թե ինչու եմ կտրատում եւ տերևները ամբողջական չեմ դնում, որովհետև այսպես ուտելը շատ հարմար է, երբ որ կտրատած է մարոլը լինում եւ տեսքն էլ է շատ լավը լինում։ Սա կտրատեցի, հիմա բարակ շերտերի բաժանում եմ լոլիկը, օղակաձև շերտերով կտրատում եմ։ Ահա, եզրերը մենք չենք օգտագործի։ Սայլ այսպես եւ բարակ շերտերի կտրատում եմ մարինացված վարունգը։ Շատ համեղ է, շատ համեղ, երբ որ բուրգերի միջուկի համար օգտագործում եք տապակած սոխ։ Սոխը պետք է լավ տապակել, սոխ առած պատրաստել, կիսալուսնաձև բարակ շերտերի եք կտրատում, տապակում եք եւ երբ որ պատրաստ է, ավելացնում եք մի քիչ գարեջուր, այդպես տապակում եք, շատ համեղ է այդ սոխը բուրգերի միջուկի մեջ եւ շատ յուրահատուկ է։ Ահա, վարունգն էլ է պատրաստ։ Հիմա պատրաստում ենք սոուսը։ Ամենահայտնի երևի եւ ամենահեշտ սոուսն ենք պատրաստում՝ կետչուպը եւ մայոնեզը։ Ուրեմն այստեղ չեմ կարող ասել որքան է, պետք է հավասար լինի քանակությունը, այսինքն կեսը կետչուպ է, կեսը մայոնեզ։ Ավելացնում եմ աղ, ավելացնում եմ սև պղպեղ, մի քիչ, ահա։ 1 պճեղ սխտոր։ Խառնում եմ։ Կարող եք սխտոր չավելացնել, եթե չեք սիրում, բայց սխտորը շատ քիչ է եւ շատ համեղ է դառնում այս սոուսը։ Ահա, սոուսն էլ է պատրաստ։ Բոլոր բաղադրիչները նախապատրաստեցի, հիմա կտակացնեմ թավան եւ արդեն մեր բուրգերի կոտլետները կտապակենք եւ բուրգերները կհավաքենք։ Եվ այսպես շարունակում ենք պատրաստել շատ համեղ բուրգեր տան պայմաններում։ Հացը ես արդեն չորացնում եմ, ես հիմա տոստեր եմ օգտագործում, բայց եթե չունեք այսպիսի սարք, կարող եք հացը այսպես կտրվածքով դեպի վերև դնել, շարել ջեռոցի տապակի վրա եւ չորացնել ջեռոցում ընդամենը մի քանի րոպե։ Ահա, այս երկուսն է մնացել։ Ահա, այդ ընթացքում ես անում եմ հետևյալը։ Ուրեմն թավան արդեն գազօջախի վրա է, լավ տաքացել է։ Հիմա կտեղափոխվեմ գազօջախի մոտ եւ կսկսեմ կոտլետները տապակել։ Ահա, թավայի մեջ մի քիչ ձեթ եմ ավելացնում։ Իհարկե կարող եք այս ամենը անել նաեւ գրիլ թավայով, եթե ունեք։ Եվ հիմա այս կոտլետները, տեսեք ինչ հեշտ է, դնում եմ թավայի մեջ եւ սկսում եմ տապակել։
Տապակելու եմ երկու կողմից, երևի 3-ից 4 րոպե, ամենաշատը ամեն կողմի վրա 5 րոպե եմ տապակում, ահա հիմա այստեղ տեղ կազատ են մի քիչ, ահա սա է, ահա, դեռ այսքանը, հիմա սպասեմ թող լավ տապակվեն կոտլետները, անընդհատ ասում են կոտլետներ, բայց իրոք սա կոտլետներ են, բուրգերի կոտլետներ են, լավ, այսպես ասեմ, սպասեմ տապակվեն բուրգերները երկու կողմից. Երկու կողմից բուրգերը արդեն լավ կարմրել է, բուրգերի մսերը այսպես ասեմ, հիմա այս պահին, երբ որ երկու կողմից պատրաստ է, վրան դնում եմ պանիրը, եվ ընթացքում երբեք կափարիչով չեմ փակում, որովհետև մեզ պետք է, որ այս միսը տապակվի, ոչ թե երբի։ Հիմա շատ արագ կտեղափոխվեմ սեղանից մոտ, որովհետև ընդամենը 1 րոպեից արդեն կարող ենք բուրգերը մատուցել։ Եվ այսպես վերցնում եմ, սա մեզ պետք չէ, տեղ ազատեմ, վերցնում եմ երկու կտոր հաց վրա, ավելացնում եմ սոուսը, սոուս եմ ավելացնում, տարածում եմ, ահա, վրան լցնում եմ մարոլ, այսպես, ավելացնում եմ լոլիկի շերտեր, ահա, վարունգ, ավելի ճիշտ հարմար կլինի, ավելի վարունգը ավելացնել մարոլի վրա, այսպես, այսպես, ահա, հիմա, նախապատրաստեմ ևս երկու կտոր հաց, սա վրայի շերտն է, այսպես, և հենց անմիջապես թավայից, օհ, տեսեք ինչ գեղեցիկ է, այսպես դնում եմ բուրգերները, ահ, փակում եմ ևս մեկ շերտ, ահա,